Մրգաստան գյուղում տասնամյակների դադարից հետո ողանջեցին Սուրբ Հովհաննես եկեղեցու զանգերը։ Շուրջ 1500 բնակիչ ունեցող գյուղը Արմավիրի մարզի Էջմիածնին տարածաշրջանում է գտնվում։ Գյուղը 110 տարեկան է։ Եղեռնից խույս տված վանեցիները 1915-17 թվականներին հիմնավորվել են այս բնակավայրում, որը Հաջիլար է կոչվել։ Այնտեղ 1860-ականներին դարձյալ Արևմտյան Հայաստանից գաղթած մի քանի հայ ընտանիք է ապրել։ Վանեցիներն այստեղ հաստատվելուց անմիջապես հետո եկեղեցի են կառուցել։ Այսօր շատ ենք ասում, որ դժվարություններ ունենք, դժվար է կյանքը, բայց նախկինում ավելի դյուրին չի եղել, հատկապես գաղթական ժողովուրդ, որոնք իրենց տունը դեռ չկառուցած, կառուցել են եկեղեցին։ Եվ այսօր մենք ուրախ ենք, որ գյուղի ժողովուրդը գնահատում է, և միշտ է գնահատել է մեր ժողովրդը իր եկեղեցու կարևորությունը, իր հավատքի որպես հիմնասույն, իր նաև հայկականության որպես հիմնասյուն, որտեղ եկեղեցին, բացի իր հիմնական առաքելությունից, որն է տարածել Քրիստոսի բարի լուրը, նաև պահել է հայություն որպես հայ։ Խորթային տարիներին եկեղեցու դռները փակ են եղել, սրբավայրը վերածվել է պահեստի։ Վերջին նորոգությունը 1986 թվականին է եղել գյուղացիների ջանքերով։ Աղոթատունը ներսից ու դրսից երես պատվել է տուֆով։ Իսկ 2015 թվականից արդեն եկեղեցին դարձել է գործող։ Թեև մեր եկեղեցին շատ մոտ է Սուրբ Էջմիածնին և Փառք Աստուծո, որ Էջմիածինը, Սուրբ Էջմիածինը և իր վանքերով նաև դռները բաց է մեր գյուղի հավատացելուց համար, բայց տեղում եկեղեցին ավելի հնարավորություն է տալիս իրենց ավելի սերտ կապվելու եկեղեցական խորհուրդների հետ և ձևավորելու եկեղեցական համայնք, որը յուրաքանչյուր գյուղի համար անսահման կարևոր է։ Տեր Սիմյոնը 2020 թվականի սեպտեմբերից է սպասավորում Սուրբ Հովհաննեսում։ Պատմում է, որ եկեղեցին անբարեկարգ վիճակում էր, չուներ գմբեթ, տարածքն անմխիթար էր, չկար խմելու և ոռոգման ջրի համակարգ, չկային եկեղեցական պարագաներ, անգամ սկիհ չուներ։ Սրբավայրը վերջին տարիներին նոր տեսք է ստացել հենց համայնքի բնակիչների շնորհիվ։ Խաչքավոր Գորդ Փիլիպոսյանի ջանքերով կառուցվել է գմբեթը, հիմնանորոգվել տանիքը և բարեկարգվել տարածքը։ Մինչև 1986 թվականը եկեղեցին ունեցել է խաչ։ Ցավոք 86 թվականից հետո եկեղեցին առանց խաչ է եղել, և այսօր այդ մեծ ուրախությունը ունենք, որ վերստին տիրոջ հաղթական Սուրբ խաչը պիտի օծվի և պիտի հանդիսավոր տեղադրվի եկեղեցու գմբեթին։ Բարերարի ջանքերով աղոթավայրն ունեցավ նաև խաչ և զանգ։ Արմավիրի թեմի առաջնորդ Տեր Սիոն եպիսկոպոս Ադամյանի ձեռամբ կատարվեց գմբեթի խաչի և զանգի օծման արարողությունը։ Որոշեցին կառուցել զանգակատուն և եկեղեցու գմբեթին դնել խաչ։ Փառք Աստծո, ամեն ինչ շատ լավ ստացվեց, այսօր հավաքվել ենք, որպեսզի դարերով մեր պապերից փոխանցված հայ եկեղեցու ավանդույթները պահենք և պաշտպանենք։ Դիմելով հավատացյալներին սրբազան հայրը նշեց, որ հայ ժողովուրդն այս դժվարին ժամանակներում առավել քան երբևէ ունի հավատքի զորացման ու եկեղեցու շուրջ համախմբվելու կարիք։ Շատ բան է փոխվել Տեր Հոր այստեղ նշանակվելուց հետո։ Թեև եկեղեցին դեռ ձևավորված միություններ չունի, բայց ակտիվ համագործակցում է տեղի դպրոցի հետ։ Դպրոցականները հաճախ սեփական նախաձեռնությամբ օգնում են Տեր Հորը, խնամում և մաքրում են իրենց գյուղի եկեղեցին։ Աշակերտներից հետ ամեն կիրակի պարտադիր մասնակցում ենք պատարագներին։ Եկեղեցում երգում են իմ աշակերտները, խորան են բարձրանում իմ աշակերտները, մասնակցում են աստվածաշնչյան ընկերության կազմակերպած վիկտորինաներին, հաղթող են ճանաչվում ու կապ անմիջապես կա հոգևոր կյանքի հետ և մեր հզոր հավատքի հետ։ Եվ դա միայն եկեղեցու գործող լինելու շնորհիվ։ Օրը շարունակվեց տոնական միջոցառմամբ, բոլորին մատաղ բաժանվեց։ Անուշ Առաքելյան, Հասմիկ Ֆարհադյան, Կարապետ Կարապետյան, եկեղեցական կյանք։